Ողջունում եք։ Ապրիլի 24-ն է, շուտով լրանում է 110-րդ ամյակը։ Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը արդյոք կայցելի Ցեղասպանության հուշահամալիր եւ արդյոք իրավունք ունի ուրացումից հետո այցելել։ Կներեք, չլսեցի հարցը, ինչպես։ 110-րդ տարելիցն է լրանում։ Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը կգնա Ծիծեռնակաբերդի հուշահամալիր եւ արդյոք այսքան ուրացումից հետո իրավունք ունի գալ եւ մտնել Ծիծեռնակաբերդ։ Ըստ իս ինքը եթե այցելել առավոտյան շուտ, որպեսզի ոչ մեկ չտեսնի, ժողովուրդը չփակի, իսկ եթե մեր ժողովուրդը համախմբվի, իրանք կփակեն մուտքը եւ չեն թույլատրի, որ նման թուրքը բարձրանա ցեղասպանության եւ հարգանքի տուրք մատուցի։ Ըստ իս ինքը շատ արագ կամ առավոտյան շուտ կգնա, որպեսզի չերևա կամ կվախենա իրա կրոսնի ածեցից։ Միացեք, միացեք մեր դրոշի բացմանը եւ քայլերթով գնանք, հաճելում է։